Հայաստանի քաղաքական կյանքը եթե նայենք, ապա դեռ նույնիսկ արդեն ոչ թե ամփոփելն է կարևոր, այլ ավելի շատ ակնկալիքները արդեն դեկտեմբերից արդեն սկսում ենք փոփոխել մայիսի մասին։ Ու այս անցյալ տարին եթե վերցնենք, ապա դերից արդեն ո՞նա որ եկող ընտրությունները համացանցը ունենալու է շատ լուրջ ազդեցություն։ Այսինքն լինելու է դերակատար։ Եթե 2008-ին, 2007-2008 համացանցը ինչ-որ այսինքն այն ժամանակ համացանցում ինչ-որ բան կատարվում էր, ինքը իր ազդեցությունը ուներ եւ այլն, բայց այս անգամ տարբերությունը այն, որ համացանցում կատարվում է լինելու է ոչ թե ինչ-որ լրացուցիչ մի գործում, այլ հիմնական գործոններից մեկը, քանի որ դա արդեն կարելի է տեսնել քաղաքական ուժերի ակտիվությունից, որոնք իրենք ծավալում են ցանցում։ Այսինքն կարելի է նկատել, որ շատ լուրջ ռեսուրսներ են արդեն իսկ ծախսվում ցանցի վրա, դրանով հենց քաղաքական ուժերն էլ են ուժեղացնում ցանցի ազդեցությունը, այսինքն մի կողմից ինքը ցածն է ուժեղանում, մյուս կողմից հենց իրենք էլ իրանց ներդրումով վերում են ուժեղացնում, հա։ Իսկ զուտ Հայաստանի տեսանկյունից եթե նայենք, մենք այս 1-2 տարվա ընթացքում ունեցանք շատ մեծ, շատ կտրուկ աճ այդ ինտերնետ օգտողների թվի, հա, այդ աճը մի քանի անգամի մասին է խոսքը, եւ մոտակա 3-4 ամսվա մեջ էլ այդ տենդենսը շարունակվել է։ Որպես քաղաքական ակտիվ այսօր Հայաստանում մի հարթակ գոյություն ունի Facebook-ը, եւ ես մի հարթակ, որը որպես առանձին հարթակ շատ դեպքերում չի դիտվում, ոնց որ Facebook-ով այն կտարվում, դա YouTube-ն է, իրականում YouTube-ը ինքը այսօր լուրջ գործում է, հա, շատ դեպքերում ավելի լուրջ, քան Facebook-ը, բարձրապես Facebook-ը առանձնանման տարածման միջոց։ Բայց եկեք հասկանանք, որ ատնակլասիկը չնայած զարգաց ավելի պասիվ է հասարակական քաղաքական տեսանկյունից, ինչ օրինակ նոր Ռուսաստանի դեպքերից էլ եղավ Երևանի ընտրությունների օրը հիմնական սոցիալական ցանցերում կտրուկ աճ եղավ այցելությունների, բացի ատնակլասիկից, այնտեղ ընտրությունների ոնց կար, Facebook, Twitter, LiveJournal, այնտեղ անգամներով աճ եղավ, ատնակլասնիկում խախան վիճակ էր այս։ Կան որոշ կուսակցություններ, որոնք շատ ակտիվ են Facebook-ում, որոշ կուսակցություններ էլ երևի թե այդքան ակտիվ չեն, բայց արդեն ներկա են ու ներկա են բավականին մեծ ուժերով, եթե ոչինչ-որ ակտիվ բովանդակություն են ստեղծում, գոնե ասենք իրենց կուսակցական լրատվամիջոցների նյութերը տարածում են։ Ես ճիշտ ասած կուզեի անդրադառնալ մի քիչ նաև արտաքին քարոշչական, հա, այդ ալիքներին, գործողություններին։ Օրինակ մեր այս 3 անդրկովկասյան, հա, հարավկովկասյան հանրապետությունները ամենից ակտիվ են Facebook-ում, այսինքն ամբողջ հետխորթային տարածքում ամենից շատ Facebook-ը տարածված է հենց այս 3 հանրապետություններում, ու ադրբեջանական կողմը բավականին շատ ռեսուրսներ ունի, բավականին օգտագործում է Facebook-ը քարոշչության համար, քանակներով երևի թե Հայաստանից շատ ավելի մեծ են, շատ են։ Հետաքրքիր է, որ ադրբեջանական օգտատերերը շատ հաճախ խախտում են Facebook-ի կանոնները, բայց չգիտեմ, շատ հաճախ բողոքները անպատասխան են մնում, այսինքն կարող են օրինակ ինչ-որ դիակի նկար դնել, ինչ-որ sense բաներ դնել, այլատացություն քարոզել եւ այլն, բայց շատ ակտիվ են, ասենք ինչ-որ մարդասպանին նվիրված էջը կարող է 35-40 հազար լայք ունենա, այսինքն այդքան երկրպագուներ լինեն։ Երիկա ինչ-որ մարս պետք ինչ-որ մի բան անի, դա անմիջապես նաև ամբողջ կուսակցության վրա ստվերկցում, ինչ խան, որ քանովել կուսակցությունը հետո փորձի ասել, որ դա կոնկրետ մարդուտ հետակապած ամբողջ կուսակցական եվ այլ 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 եվ այլ
այդ առումով ավելի շահավետ ֆիլտերներ են։ Հարաբերս ցանցում եմ իր հետ։